Եթե Բազարյան հետևում եք Մամուս Գրիգորյանի դատավարությանը, ի՞նչ տպավորություններ ունեք, ի՞նչ գնահատական կհնչեցնեք։ Հաճախ ասած շատ մանրամասնորեն չեմ հետևում, միայն նրա հոսքերը, ինչ-որ լուրեր հայտնվելիս տեսնում եմ, թե ինչ է, բայց շատ մանրամասնորեն չեմ տիրապետում այս պահին։ Մամուս Գրիգորյանին վերջին անգամ դատարան բերեցին Սալյակով, դատարանում անհրաժեշտություն առաջացավ թթվածին միացնելու, տեսարանները տեսել եք, դրանք ուր եկան էին, մարդկային էին, հակամարդկային էին։ Չեմ տեսել, լսել եմ, դատախազությունը պնդում է, որ Մամուս Գրիգորյանի առողջական խնդիրները համատեղելի են պայմանների հետ, որ գտնվում է, եթե անհամատեղելիության խնդիր կա և արդեն հասնում է բանը հոշտանդման, բնականաբար դա անմարդկային ցանկացած, նույնիսկ ապացուցված դեպ հանցագործությունների դեպքում, բայց այս պարագայում վստահության կանխավարկածով եմ մտնում դատախազության հայտարարությունները։ Այսինքն պաշտպանների պնդումները, որ դա խոշտանգում է իրենց պաշտպանյալի նկատմամբ, չեք ընդունում, չեք վստահում պաշտպանները։ Այս դեպքում պետք է, բնականաբար պաշտպանները միշտ պետք է ավելի սուբյեկտիվ մոտեցում ունենան, երբ պետք է դուք իրավացեք առանձին ուսումնասիրություն կատարել հասկանալու համար, թե որ ես չեմ կարող ունենալ մեկին ասել վստահաբար, որ այս կողմը վստահաբար ճիշտ է պնդում կամ մյուս կողմը վստահաբար ճիշտ է պնդում, բայց ես համենայն դեպս չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունը նամանավանդ այսօրվա Հայաստանի Հանրապետությունը մարդասպան պետություն է։ Դուք նաև Մամուս Գրիգորյանի համագյուղացին եք, եթե չեմ սխալվում, իսկ գյուղում մարդկանց հետ շփումներում եղե՞ք, եք ինչ են մտածում այդ դատավարության մասին, այդ ձևով Մամուս Գրիգորյանի դատարան տանելու մասին։ Կոնկրետ դատավարության ընթացքում շատ չեմ շփվել, պետք է ասեմ, որ բացասական վերաբերում կա այնուամենայնիվ Մամուս Գրիգորյանի նկատմամբ, նկատի ունենալով այդ անցյալ տարիների հարաբերությունները, և այս վերջին շրջանում, որ ասեմ, շատ ինտենսիվ շփումներ ունեմ, խափեմ, մեկ-երկու անհրադարձություն ունեցել, և գիտեմ, որ առանձնապես սրտացավորեն, այսպես ասեմ, հա, չեն վերաբերվում այդ իրադարձություններին, ինչ իհարկե տխրեցնող է, որովհետև որքան էլ անձնական վիրավորվածություն ունենա, այնուամենայնիվ մարդու կյանքի հետ գործ ունենք։ Ամեն դեպքում դուք ավելի հակված եք դատախազության վարկածին, հավատալու։ Ես ուսնահում եմ դատախազությանը այս պահին, գոնե այս կոնտեքստում, որովհետև չեմ կարծում, թե դատախազություն որևէ կերպ մոտիվացված կլինի կատարել գործողություն, որի արդյունքում խոշտանգման ականատես կլինեք, որովհետև որևէ մոտիվացիա դրա համար ինքը չունի, էլի որևէ հատուկ մոտում է այդ անհրաժեշտություն չկա։ Իսկ Մամուս Գրիգորյանը այս դեպքում ինչու է այդ ամբողջ բեմականացումը խաղում, այդ ինչի համար է ցուցադրվում։ Ես չէի գործածի բեմականացում բառը, դա ձեր բառն է, ընդրում եմ դա էլ նկատի ունենա, միգուցե իսկապես դժվար է քայլու, բայց ինչ է անպայմանորեն չի նշանակում, որ մեկուսարանում գտնվելու անհամատեղելիություն կա, այսինքն կարող է երկու հանգամանքը համատեղելի լինել։ Եթե Մամուս Գրիգորյանը ազատության մեջ լինի, նկատի ունեմ խափանման միջոցը փոխվի, դատավարության ընթացքում ինչ-որ բան կփոխվի, ինչը պիտի խանգարի արդար դատավարության։ Ես հիմա դուք ակնկալում եք, որ ես հիմա եզրակացություններ կանեմ, որոնք իսկապես անել չեմ կարող, ես նման վերլուծություն անել չեմ կարող, այնուամենայնիվ եթե իրավապահ մարմինները կարծում են, որ դա կարող է խոչընդոտ հանդիսանալ գործի օբյեկտիվ քննության համար, միգուցե դրա համար օբյեկտիվ հիմքեր ունեմ, որոնց ես չեմ տիրապետում, և ոչ կարող եմ պնդել, որ պարոն Գրիգորյան չի խանգարի դատավարության ընթացքին, ոչ կարող եմ պնդել, որ կխանգարի, ես նման ինֆորմացիայի, որպեսի նման վերլուծություն կատարեմ, չեմ տիրապետում։ Նկատի ունենալով նաև այն հակակրանքը, որը կար և դեռևս շարունակում է Մամուս Գրիգորյանի նկատմամբ, ինչու պիտի մարդիկ այլևս լսեն իրեն և շարժվեն իր ցուցումներով, դա եմ ուզում հասկանալ։ Ես հիմա էլի այդ վերլուծությունը
որը կանեմ իմ հուսողության հետ կապված է, որովհետև օբյեկտիվ ինֆորմացիա չեմ տիրապետում, տարիներ շարունակ այդ հրահանգները կամ հորդորները կատարելը կապված է եղել նաև որոշակի օրեն վախի հետ, բայց ես մեկ այլ մտավախություն էլ ունեմ, որ այդ բացասական վերաբերմունքը իր նկատմամբ նաև իր համար անվտանգ չի դարձնում ազատության մեջ գտնվելը։ Իդեպ ես ինձ հայտնի դարձա, որ Մանուել Գրիգորյանի քաղաքապետ, նախկին քաղաքապետ որդու Կարեն Գրիգորյանի նկատմամբ է քրեական գործառույթը։ Այդ մասին չգիտեի ճիշտ ասա։ Հետևաբար որևէ արձագանք տալ չեմ կարող, հիմա նիստերի էի և չեմ իմացել, ուսում լասերելից հետո կարող եմ արձագանքել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալություն։